Շնորհակալություն, Ունիսոն կազմակերպությունն է կոչում։ Ուրեմն, ես ունեմ մի հատ իբր թե տեխնիկական և ըստեղության հարց։ Տեխնիկական հարցը նա է, ես չգիտեմ, ազգային ժողովի ղեկավարությունից կամ պատգամավորից ով կարող է պատասխանել, թե երբ ազգային ժողովի նիստերի դալիճը կդառնա հարմար հաշմանդամություն ունեցող անձանց համար, որ ես մարդավարի կարողանամ մասնակցել նման լսումներին և այլ միջոցառումներին, որոնք ազգային ժողովում կարգավորվում են։ Դա ռետորական չի, դա ուղղակի ես կուզենայի մանայի երբ, ու մի տարուց հետո, մի 20, մի 100։ Իսկ ըստ էության այսօրվա թեմայի շուրջ ես կուզեի իմանալ, ինչպես են լուծվելու հրատապ դեպքերը, այ հրատապ, երբ որ շատ անհապաղ դեղամիջոց է պետք մարդուն, ենթադրենք նաև հաշմանդամությունը, որը ունի, և որ սակավաշարժ է, և ի վիճակի չէ այդ բոլոր գործողությունները, իսկ մեզ մոտ գիտենք բավականին այդ, նույնիսկ եթե կոռուպցիոն ռիսկերը մի կողմ դնենք, բայց այդ բյուրոկրատիան կա, այդքան արագ չի, այդքան հեշտ չի։ Այդ հրատապ դեպքերում մարդիկ չեն դուժելու, չեն տարապելու ցավից, ցավերից կամ այլ ինչ-որ առողջական վիճակներից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Ասեմ, որ հրատապ դեպքերը նաև այն հարցերի մեծ խումբներ, որը առաջին իսկ օրերից խնդրահարուց էր մեր համար, բայց անմիջապես պիտի ասեմ, որ դեղատոմսելով դուրս գրման այս կարգը որևէ կերպ անդրադարձ չի անում Հանրապետությունում առողջապահական ծառայությունների մատուցման որոշ չափորոշիչի։ Այդ ծառայությունները ինչպես մատուցվել են, այնպես էլ շարունակելու են մատուցվել։ Այս պարագայում մենք ուղղակի պարզաբանում ենք, որ ազատ օրերին, շաբաթ, կիրակի կամ տոն օրերին գործում են մի շարք ծառայություններ, որոնք ինչպես արձագանքել են, այնպես էլ շարունակելու են արձագանքել, սա չի փոխվելու։ Օրինակ, շտապօգնության ծառայությունը, որը հրատապ դեպքերով կարող են կանչ դրվել, իսկ մեր շտապօգնության ծառայությունը շատ բարելավել է և ինքը շատ էֆեկտիվ է դարել, այս մեկ, մեր բոլոր հիվանդանոցներում ունենք հերթապահ բժիշկներ և ընդունարաններ, որտեղ հիվանդը ինքը կարող է իր, ուրեմն, ոտքով գնալ այդ հիվանդանոց և ընդեղ ստանալ և խորհրդատվություն և որոշում կայացնել, բուժումը շարունակել տանը թե հիվանդանոցում, և այս առումով ոչինչ չի փոխվել։ Ես նորից ստիպված եմ կրկնել, որ բազմաթիվ դեղեր, ցավազրկող, հակաբորբոքային, ջեր միջեցնող դեղեր, մրսածության, գրիպի, հարփուխի, ստամոքսի թթվայնություն իջեցնող, դիարեայի դեմ, այսինքն փորլուծության դեմ, սպազմոլիտիկներ, լեղամուխ, լյարդապաշտպան դեղեր, փողկապության դեղեր, կարծում եմ, որպեսզի բաց չթողեմ, ֆերմենտներ, վիտամիններ, արյան մակարդելության վրա ազդող դեղեր, հանգստացնող դեղեր, օրինակ կորվալոլ, վալուկարդին, վալիդոլ, հակաալերգիկ դեղեր, թութքի դեմ դեղեր, արտաքին օգտագործման հակասնկային դեղեր, մաշկային ախտահանումների դեմ դեղեր, այս բոլոր դեղերը ինչպես եղել են, այնպես էլ մնում են առանց դեղատոմսի դուրս գրման։ Եթե, բայց ես ուզում եմ ասել, որ այո, ընդունում եմ ձեր հարցը և այս հարցի մեջ ես տեսնում եմ մեր հետագա անելիքները կատարելագործելու ձեր առաջարկը, կընդունենք սիրով։